Այսօր հուլիսի 5-ն է, սահմանադրության օրը։ Զգացելեք սահմանադրության օրը ինչ օրն ենք ընկել։ Սահմանադրական դատարանը դեռ պիտի սահմանադրական կարգի տապալման սահմանադրականությունը հասկանա ոնց է սահմանում, իսկ սահմանադրական դատարանի մուտքի մոտ չդադարող ակցիաները մեզ հուշում են, որ երկրի մայր օրենքի մայրը արդեն 30 տարի է լացացրել են։ Սահմանադրության առաջին հոդվածը, որ կարդում ես, ասում է՝ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, ժողովրդավարական, իրավական, սոցիալական պետություն է։ Ամեն ինչ նորմալ է այդտեղ, բայց ինձ թվում է մի բառ բաց են թողել, գիտեք, պետք է լիներ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական, իրավական, մազալու պետություն է։ Առաջին անգամ մայր օրենքը գրվեց 95 թվականին, որից 3 տարի հետո առաջին նախագահը հրաժարական տվեց։ 2005-ին սահմանադրությունը փոխվեց, ուղիղ 3 տարի հետո երկրորդ նախագահն էլ հեռացավ։ 2015-ին նորից փոխվեց սահմանադրությունը, էլի 3 տարի հետո երրորդ նախագահն էլ իր ձևով հեռացավ։ Ինչ հաստացվում, անեծք կա, հա, ով սահմանադրությունը կպնում է, 3 տարուց ավել չի մնում իշխանության։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, Նիկոլ ջան, հանկարծ սահմանադրությունը չկպնես, քումար եմ ասում։ Սիրելի օրինապահ քաղաքացիներ, սահմանադրությունը պետության համար իհարկե շատ կարևոր է, բայց ամենակարևորը սահմանին դրությունը դեպի վատը չփոխվի, թե չէ սահմանադրությունը հայել կարա փոփոխվի։ Կեցցե հուլիսի 5-ը։ Չեք լսել, չես են ծարտայից։ Հա բա մայիսի 1-ը չի, ինչ կեցցե այ աղբեր։